Mecanioriți, bolores uzați ciuzați, pitile senc, jingle bells, jingle bells ierca. Băițai schiriachii, duc călăsec, nu găvări jirafo, găvări. Ai să încam iurne... Zona! Առանց սպերերիվ, 45 րոպե ընեց երկեց, այդ դալիճի կնանիք խանդից թողեցին գնացին, տղամարդիկ էի մենակ մնացես սրավում։ Դե չել տակցունում, ամեն սոցկայքերում գրված Սարգսյան, ամեն տեղ Սարգսյան, ես ես, Սոնա Սարգսյան Սետրակի։ Հասկացա, Սոնա Սարգսյան Սետրակի, գոլդես բրմեց, ոչ թե իմես, ոնց որ լոտոյի թվեր լիներ, Ռապի, Գյամեսյան, Համլետի, ոչ իբանը ոչ չի դեռ։ Դե ես սյոթքի հին զակալկայի մարդ եմ, ես… Չէ, դու հին չես, դու միշտ նոր ես և թարդ, դու բոլոր ժամանակ, դու կոկակոլայի պես ես, դու անընդհատ կաս, դու ոնց որ, սենց եմ կես, դու ոնց որ ես եմ եմ։ Լավնա։ Let's go all the way, come on and make my day. Բարերը ճիշտ ես ասում։ Հա, միշտ։ Լավ, ես իմացել եմ նավա, ես սովետի վաղտվա լաստաշկեն նավ էր, նավը։ Կայսը որ նավ նստես ու բար նավ նուր ասպասոն չան։ Ինձ է որ աստեն լաստաշկա ես ուրիշ բան է հասկացել, հետո նստանք ես կոյզա։ Ես երաժիշտներն են, չես ասն ստալ, նստաս նվագում են, չէ, բայց որ Սոնան չի դուրս գալի, երկը մտելա, Ստեփանամ, Ստեփանամ, Ստեփապապապապամ, Օրբելյանի գործն ա, տե ֆրինիսի, մնե ցիտոք, դայցի փլախոտ լատոք, սենց իշոր դոբրի, երկա ու նայք, սախ սենց են նվագում, 45 հոգի գլուխները ստեյա, Սոնան դեյա, ու սենց եմ անում, տիպը, են կոմ նայեք, իրանք չեն հասկանում ժեստով, ասում, օրինակ ձեր մտքով ինչ անցավ էլի, ես ինչ եղավ իմ հետ, ես կարո՞ղ չէ ճանապարհին ընկել եմ, տենց կյանքում պատասխան, այն որ ամեն ինչ կարես սպասել, իմացա նեղացել ես մեր վրա, գնացել ես տուն, կյանքի իմ համար։ Եվ այս ամենը դիտեք կիրակի օրը ժամը 21:40-ին Արմավիրահայ Եվրատեսիլի են ընկնող օպերատորի վիդեոն չտեսած հաղորդավար Ռաֆայել Երանուսյանի հետ։